Հիմա ներկա պահին այս մասը ինչ ենք անում։ Նախ ասեմ, երբ որ բուսականություն է դրված լինում, ես իմ նախորդ նյութերի մեջ էլ ասեցի, այստեղ եկել են ուղղակի տնկել են բույսեր, որոշակի բաներ տնկված է, մոլախոտը դե լիքն արդեն լցվել է, վարդեր, կենց տարբեր բույսեր։ Հիմա մենք մոնտաժի համար քանդում ենք։ Այս սենց լրիվ ամբողջը մայթերի տակով է լինելու, բոլոր կողմերը մայթերի տակով և 4, 4, 1, 2, 3, 4 այս անկյուններում է լինելու, այս բաժնումը տենց, ստեղ էլ բոլոր մայթերի տակով և էլի 4, 4 այս բաժնում, ինչի տենց որ ձևափոխություն ենք անելու ստեղ, ծառերը տեղափոխություն ենք անելու, սիրունացնելու ենք, բույսերի հետևով էլ է ջրվելու, այստեղն էլ է լրիվ բույսերի հետևով ջրվելու, ստեղ ցավոք թունելներ բարակ խողովակով է թողած ստիպված պիտի քանդենք, հաստ բան տեղադրենք անցումի համար, որ մեր ջրի մոնտաժի գիծը, գլխավոր գիծը անցնի, այս մասն էլ է այդպես լինելու, էլի ստեղի մեջտեղների մասը ինչի է մոտիկ, կարևոր կետը, որ 2 մետր իրարից հեռու, մայթերից հեռու լինի, որ շատ չգա այս կողմերը, այնտեղ ծառին ավել ջրելու է, վնաս չի տա, բայց եթե ես դնեմ այնտեղ փոքրիկ գլխիկ, այս անկյունայինը մեկը մյուսի տակը չի ջրելու, որտեղ ստեղ բուսականություն ա լինելու դիմացի հատվածը։ Այս հատվածն էլ նույն ձևով էլի պատերի տակով, ստեղ մենք 1 մետր տեղ ենք թողելու, ստեղ փակվելու է, ամբողջը պատերի տակով, այս ձևով, այս ձևով և մեջտեղով։ Մեջտեղովը դե մեջտեղների հատվածը մի քիչ հեռու գցողն ա դրվելու, ստեղ էլի նորմալ երկուսանոց, ստեղ 1.5 մետրանոց։ Տարածքին համապատասխան բաշխվածություն ենք տալու։ Ուղղակի հիմա ներկա մեր աշխատանքները մենք մեր աշխատողներով, մեր խմբով մաքրում ենք, տարածք, փոսերը, ակոսները անում, որ հետո սկսենք պայկայի աշխատանքները։ Ստեղ էլ մի հատ պատի տակով, մի հատ մեջտեղով երկու ական, մեջտեղով ու այս պատերի տակով, էլի սենց։ Բոլորը ոնց որ այնպես ենք անում, որ այս ամեն մի կտորը, այս դաշտը ունիվերսալ ձևով ունենա համակարգ, որպեսզի բոլոր տեղերը ջրվի։ Սա այս կտորների բաժիններն է, այն որ ասում է չորնավոյ թղթի վրա գրում ենք, հաշվարկում, դետալավորում և մատերիալը բերում, անցնում գործի։ Այսպեսին ալնում մեր աշխատանքները։ Մենք մեր աշխատողներով աշխատում, ստեղծում, արարում ենք, ովքեր մեզ վստահում են, իրենց այգին նպատակային կառուցում ենք, գաղտնի ձևով չենք մտնում մարդկանց գրպանները, բաց թափանցիկ աշխատելով։ Ունենում ենք այն, ինչ որ հիմա ունենք։ Գեր ծանրաբեռնված լիքը գործ, քիչ աշխատողներով։ Այսքանը, սա էլ մեր անցյալ տարվա արածներն ա, որ ամբողջ մոնտաժն արած ա, գազոնը ցանած ա, բայց դեռ չի ջրված, ոչ աշնանը, ոչ հիմա։ Այս ձև ա լինում մեր գործերը։